Շնորհակալություն։ Հիմա պետք է քննարկենք չզեկուցվող հարցերի փաթեթը, չզեկուցվող հարցերի փաթեթի վերաբերյալ առաջարկություններ կան։ Չկան, ովքեր են կողմ չզեկուցվող հարցերի փաթեթը հաստատելուն։ Շնորհակալություն։ Հիմա անցնում ենք զեկուցվող հարցերի քննարկմանը։ Առաջին զեկուցվող հարցը համար 14-ն է, անշարժ գույք ամրացնելու եւ անհատույց օգտագործման իրավունքով ամրացնելու մասին։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդացյան։ Պարոն Խուդացյան, խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Հարգելի փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում անշարժ գույք ամրացնելու եւ անհատույց օգտագործման իրավունքով ամրացնելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Նախագծով առաջարկվում է Հայաստանի Հանրապետության սեփականություն հանդիսացող 13 միլիոն 404 հազար դրամ արժեքով 1.5 հեկտար մակերեսով հողամասը ամրացնել շրջակա միջավայրի նախարարությանը եւ անորոշ ժամկետով անհատույց օգտագործման իրավունքով ամրացնել Սևան ազգային պարկ պետական ոչ առևտրային կազմակերպությանը։ Նշված անշարժ գույքը Հայաստանի Հանրապետությանն է վերադարձվել Գլխավոր դատախազության հայցի հիման վրա Գեղարքունիքի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի կողմից կայացված դատական ակտով, որով անվավեր է ճանաչվել Սևան ազգային պարկ կազմակերպության տնօրեն Գագիկ Մարտիրոսյանի եւ Կարեն արտադրական կոոպերատիվի նախագահ Ռուբեն Ղարիբյանի միջև կնքված պայմանագիրն ու դրա հիման վրա կատարված սեփականության իրավունքի պետական գրանցումը։ Գույքի նկատմամբ արդեն իսկ գրանցված է Հայաստանի Հանրապետության սեփականությունը։ Այսքանը։ Շնորհակալություն, պարոն Խուդացյան։ Հարգելի գործընկերներ, գիտենք, որ այս հարցում էական աշխատանք է կատարում նաև դատախազությունը եւ տիկին Վարդապետյան, եթե լրացնելու բան ունեք հարցի կապակցությամբ, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի պարոն փոխվարչապետ։ Նախ թույլ տվեք շնորհավորել ձեր ծննդյան տարեդարձը եւ մեր ամենաջերմ մաղթանքները հղել ձեզ, մաղթելով ձեզ մասնագիտական նորանոր մարտահրավերներ, համբերություն եւ առողջություն ի նպաստ այն ծառայության, որ դուք իրականացնում եք հանուն Հայաստանի Հանրապետության, եւ ձեր թույլտվությամբ կարճ կներկայացնեմ այս հարցի վերաբերյալ դատախազության կողմից կատարված աշխատանքը եւ գիտեմ, որ նաեւ ձեր գլխավորությամբ Սևան ազգային պարկի հետ կապված որոշակի աշխատանքներ են իրականացվում, որին մասնակցում է նաեւ գլխավոր դատախազությունը։ Կցանկանամ ներկայացնել, թե մինչ այս պահը ինչ աշխատանքներ են իրականացված, կարծում եմ դրանք օգտակար կլինեն նաեւ հետնությամբ։ Ինչ է պարզվել։ 2009 թվականի մարտի 18-ին տրված անշարժ գույքի սեփականության օգտագործման իրավունքի գրանցման վկայականի համաձայն Գեղարքունիքի մարզի Սևան Գավառ ավտոճանապարհի 12-րդ կիլոմետրի թիվ 3 հասցեում գտնվող 1.5 հեկտար բնապահպանական նշանակության հողամասից բացի իրավունքների պետական գրանցման միասնական մատյանում գրանցված է Իրավունքների պետական գրանցման միասնական մատյանում գրանցված է նաև արտադրական կոոպերատիվի կառուցապատման իրավունքը։ Բացի այդ, կառավարությանն առընթեր գույքագրման վարչության Սևան տեղամասի կողմից տրամադրված սեփականության վկայագրի համաձայն Ծովազարդ գյուղի հյուսիսարևելյան հատվածում Սևան Գավառ ավտոճանապարհի աջ կողմում գտնվող 1.5 հեկտար մակերեսով հողամասը, այդ թվում շինությունները, Գեղարքունիքի մարզպետի 97 թվականի նոյեմբերի 14-ի որոշման հիման վրա գրանցման գրքում գրանցվել են արտադրական կոոպերատիվի անվամբ։ Վերոգրյալի հիման վրա դատարանը փաստել է, որ Հայաստանի Հանրապետության ի դեմս Սևան ազգային պարկ ՊՈԱԿ-ի տնօրենի եւ արտադրական կոոպերատիվի նախագահի միջև 2008 թվականի դեկտեմբերի 30-ին կնքված եւ 2009 թվականի մարտի 11-ին նոտարի կողմից վավերացված պայմանագրով արտադրական կոոպերատիվին կառուցապատման իրավունքով տրամադրվել է արդեն իսկ կառուցապատված հողամաս։ Պարոն փոխվարչապետ, այս խնդիրը համատարած է ազգային պարկի ամբողջ տարածքում, արդեն իսկ կառուցապատված հողամասերի պարագայում թաքցվում է կառուցապատման փաստը եւ տրամադրվում է վարձակալական իրավունքով հողամաս։ Ապօրինի գույքով անցնող գույքերի մի ստվար զանգված ուղղակի իրականության մեջ գոյություն ունեն, փաստաթղթերում գոյություն չունեն։ 2025 թվականի հուլիսի 2-ին վճիռը մտել է օրինական ուժի մեջ, 2025 թվականի օգոստոսի 29-ին Գեղարքունիքի մարզի համայնք Գավառ գյուղ Ծովազարդ հասցեի 1.5 հեկտար մակերեսով 13 միլիոն 404 հազար դրամ կադաստրային արժեքով հողամասի, ինչպես նաև 162 քառակուսի մետր շենք-շինության նկատմամբ գրանցվել է Հայաստանի Հանրապետության սեփականության իրավունքը։ Եվ ձեր թույլտվությամբ կարճ ներկայացնեմ նաև այն աշխատանքները, որ այս պահին իրականացվում են, մի մաս ընթացքի մեջ է, մի մասը դատարանում, մի մասն արդեն ավարտվել է։ 2025 թվականի ընթացքում շրջակա միջավայրի նախարարությանը եւ Սևան ազգային պարկ ՊՈԱԿ-ին, գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչության եւ Գեղարքունիքի մարզի դատախազության կողմից հասցեագրվել են մի շարք միջնորդագրեր։ Միջնորդագրերից բացի կատարված ուսումնասիրության արդյունքում հանցագործության մասին հաղորդումներ են ուղարկվել նախաքննական երկու մարմիններին, նախաձեռնված են եւ քննվում են քրեական վարույթներ։ Ձեր թույլտվությամբ համառոտ ներկայացնեմ, որպեսզի նաեւ խնդիրը պարզ լինի։ Առաջին միջնորդագրով գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչության կողմից կատարված ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ Սևան ազգային պարկ ՊՈԱԿ-ի եւ իրավաբանական անձի միջև 2007 թվականին կնքվել է պետական սեփականություն հանդիսացող հողամասի կառուցապատման իրավունքով տրամադրման պայմանագիր, որով Դրախտիկ գյուղից 5 կիլոմետր դեպի արևմուտք գտնվող 40900 քառակուսի մետր մակերեսով հողամասը կրկին կառուցապատման իրավունքով տրամադրվել է իրավաբանական անձին։ Իրավաբանական անձի եւ ֆիզիկական անձի միջև 2008 թվականին կնքվել է կառուցապատման իրավունքի վաճառքի պայմանագիր, որով հողամասից 0.74 հեկտար հողամասի կառուցապատման իրավունքը իրավաբանական անձը վաճառել է ֆիզիկական անձի, ինչի հիման վրա կատարվել է իրավունքի պետական գրանցում։ Գեղարքունիքի մարզպետի կողմից 2010 թվականին տրվել է ճարտարապետահատակագծային առաջադրանք վերոնշյալ 0.74 հեկտար հողամասի կառուցապատման համար։ Մեր ուսումնասիրությամբ պարզվել է, որ Գեղարքունիքի մարզպետի կողմից 2010 թվականին առաջադրանքը տրամադրելու պահին նշված հողամասում արդեն իսկ ինքնակամ կառուցված է եղել 382.5 քառակուսի մետր մակերեսով շինություն։ Բացի այդ, կադաստրային գործում 2011 թվականին բացակայել են շինությունների գրանցման համար հիմք հանդիսացող շինարարական թույլտվության, շինարարության ավարտական ակտի վերաբերյալ տվյալները։ Պետական շահերի պաշտպանության վարչության կողմից 25 թվականին միջնորդագիր է ներկայացվել շրջակա միջավայրի նախարարություն միջոցներ ձեռնարկելու վերոնշյալ պայմանագրերը լուծելու ուղղությամբ։ Շրջակա միջավայրի նախարարության կողմից դատախազությունը տեղեկատվություն է ստացել, որ վերոնշյալ ընկերությանն ուղարկվել է պայմանագրի լուծման առաջարկ։ Նշեմ, որ այն չընդունվելու դեպքում պայմանագիրը կլուծվի դատական կարգով։ Երկրորդ այլընտրանքը չկա։ Համանման կերպով Գեղարքունիքի մարզի դատախազության կողմից պետական շահերի պաշտպանության լիազորության շրջանակում կատարված ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ Սևան ազգային պարկ ՊՈԱԿ-ի եւ ֆիզիկական անձի միջև 2021 թվականին կնքվել է 1 հեկտար մակերեսով 68 միլիոն 343 հազար դրամ շուկայականին մոտարկված կադաստրային արժեքով գույքի վարձակալության պայմանագիր։ Ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ մրցույթը կազմակերպվել է 2004 թվականին, սակայն հաղթողի հետ պայմանագիրը կնքվել է 17 տարի հետո՝ 2021 թվականին։ Հայտնաբերված խախտման հիման վրա Գեղարքունիքի մարզի դատախազի առաջարկով 25 թվականի դեկտեմբերի 4-ին վարձակալության իրավունքի վկայականը ճանաչվել է ուժը կորցրած։ Նաև դատախազության կողմից գրություն է հասցեագրված ազգային պարկ ՊՈԱԿ-ին վերոնշյալ տարածքում առկա ապօրինի շինությունները ապամոնտաժելու, քանդելու ուղղությամբ։ Պարոն փոխվարչապետ, սրանք զրո նիշից ցածր գտնվող տարածքներ են, շինություններ են, որոնք ենթակա են քանդման, եւ նշեմ, որ դատախազությունը նաև հսկողություն է իրականացնելու քանդման աշխատանքների իրականացման նկատմամբ։ Երրորդ միջնորդագիրը կրկին Գեղարքունիքի մարզի դատախազության կողմից է ներկայացված, կրկին պետական շահերի պաշտպանության լիազորության շրջանակում։ Պարզվել է, որ նույն ՊՈԱԿ-ի եւ ֆիզիկական անձի միջև 2006 թվականին կնքվել է պայմանագիր, որը վերաբերում է Սևանի թերակղզու տարածքում գտնվող 600 քառակուսի մետր մակերեսով հողամասի կառուցապատման իրավունքի տրամադրմանը։ Կրկին նույն խախտումներն են արձանագրվել ուսումնասիրությամբ, կրկին կառուցապատման իրավունք կամ հողամասի վարձակալություն առանց արձանագրելու ինքնակամ շինությունը։ Կրկին դատախազությունը գրություն է հասցեագրել Սևան ազգային պարկ ՊՈԱԿ-ին, առաջարկելով լուծել պայմանագիրը։ Միաժամանակ նշեմ, որ հանցագործության մասին հաղորդում է ուղարկվել եւ քննվում է քննչական կոմիտեում, դեռևս պատասխան չենք ստացել ՊՈԱԿ-ից, որովհետեւ բոլորովին վերջերս ենք ուղարկել։ Եւ չորրորդ, կարծում եմ, շատերի համար անընդհատ Սևանի ափով անցնելիս հայտնի մի շինությանն է վերաբերում, ոչ միայն շինության, այլև մի ամբողջական համալիրի։ Այս միջնորդագիրն ուղարկվել է Պետական շահերի պաշտպանության վարչության կողմից։ Ուսումնասիրության արդյունքում պարզել ենք, որ ՊՈԱԿ-ի եւ իրավաբանական անձի միջև 2002 թվականի դեկտեմբերի 2-ին կնքվել է 2.8 հեկտար մակերեսով հողամասի վարձակալության պայմանագիր։ Մենք առաջարկում ենք այդ պայմանագիրը լուծել եւ հողամասի վրա ամրակայված գույքերը օտարել Սևան ազգային պարկ ՊՈԱԿ-ին ու վարձակալի կողմից հողամասն ազատելու ուղղությամբ մենք խնդրել ենք միջոցներ ձեռնարկել։ Այստեղ որոշակի իրավական հարցեր կան, որ դեռ կքննարկենք կադաստրի հետ։ Եթե գործընկերների կողմից չկարողացանք աշխատանքային կարգով համաձայնության գալ, մենք պարտավորեցման հայցով ընդդեմ գործընկերների այս դեպքում ստիպված կլինենք մտնել դատարան, որպեսզի պարտավորեցնենք գործողությունն իրականացնել։ Ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ վարձակալության պայմանագրի որևէ հիմք չկա։ Մասնավորապես մրցույթի արձանագրության վերաբերյալ տվյալները չեն նշվել պայմանագրում, արձանագրությունը առկա չէ ընդհանրապես, ինչը նշանակում է, որ մրցույթ չի եղել։ 2021 թվականի հունվարից մինչև ՊՈԱԿ-ի կողմից ծանուցումն ուղարկելու օրը, 25 թվականի սեպտեմբերի 10-ը, ՊՈԱԿ-ը չի ստացել առնվազն կադաստրային արժեքի փոփոխության արդյունքում ձևավորված վարձավճարը, որը կազմում է, էլի շատ մինիմալ հաշվարկներով, շուրջ 35 միլիոն դրամ։ Սևան ազգային պարկ ՊՈԱԿ-ի պաշտոնատար անձինք իրավաբանական անձի հետ կնքված վարձակալության պայմանագիրը սահմանված ժամկետի ավարտից հետո դադարեցնելու և հողամասը վարձակալի կողմից ազատելու ուղղությամբ միջոցներ չեն ձեռնարկել։ Գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչության կողմից միջնորդագիր է ներկայացվել շրջակա միջավայրի նախարարություն, առաջարկելով լուծել վարձակալության պայմանագիրը, ինչպես նաև ամրակայված գույքերը վարձատուին օտարելու ուղղությամբ, այդ մասին 3 ամիս առաջ տեղեկացնելով վարձակալին։ Պայմանագրի կետով, կոնկրետ կետով սահմանված հիմքերի առկայության դեպքում վարձակալի կողմից հողամասի վրա ամրակայված գույքը ՊՈԱԿ-ի պահանջով թողնելու կամ վերացնելու միջոցով հողամասը ենթակա է ազատման։ Ի պատասխան մեր միջնորդագրի ՊՈԱԿ-ը նշել է, որ ծանուցում է ուղարկել համապատասխան իրավաբանական անձին, բայց բացի այդ մենք ակնկալում ենք նաև, որ գույքերի հետ կապված ևս իրավական լուծումներ կտրվեն, եթե չտրվեցին, կրկին պարտավորեցման հայցով դատախազությունը կմտնի դատարան։ Նշեմ, որ նույն իրավաբանական անձի հետ փոխկապակցված ֆիզիկական անձի պատկանում է հարևանությամբ գտնվող, հանգստյան գոտում հարևանությամբ գտնվող բավական այսպես էլի տեսանելի անշարժ գույքը, և այս անշարժ գույքը Հայաստանի Հանրապետությանը վերադարձնելու պահանջով մենք արդեն հայցադիմում ենք ներկայացրել վարչական դատարան։ Կարճ նշեմ, որ պարզել ենք, որ Սևան ազգային պարկի տարածքում գտնվող վերոնշյալ այս ապօրինի շինությունները կառուցվել են առանց օրինական հիմքի, կառուցվել է առանձնատուն, տիրապետվում և տնօրինվում է հատկացված հողամասի չափը շուրջ 3 անգամ գերազանցող հողամաս առանց որևէ հիմքի, պարոն փոխվարչապետ։ Ընդհանուր 9088 քառակուսի մետր զավթած տարածք ունենք միայն այս առանձնատան շրջակայքում։ Ամփոփելով, չչարաշահելով ժամանակը, ասեմ, որ Գեղարքունիքի մարզի դատախազությունում պետական շահերի պաշտպանության հայց հարուցելու լիազորության շրջանակում կատարված ուսումնասիրության հիման վրա մի շարք այլ միջնորդագրեր էլ ենք ուղարկել Սևան համայնքին արդեն և Սևան ազգային պարկ ՊՈԱԿ-ին, Սևանա լճի ափամերձ բացարձակ նիշից ցածր տարածքների 34 հողամասերում առկա ապօրինի կառուցված շենք-շինությունները ապամոնտաժելու և հողամասը նախկին տեսքի բերելու համար։ Աշխատանքները բավական դանդաղ են ընթանում։ Այս պահի դրությամբ երեք հողամասերում առկա շենք-շինություններն են ամբողջությամբ ապամոնտաժվել, մնացած հողամասերի վերաբերյալ հարուցվել են վարչական վարույթներ և կայացվել են 23 քանդման որոշումներ, որոնք դեռևս չեն կատարվել, բայց մենք շարունակելու ենք հսկողություն իրականացնել այս ուղղությամբ և եթե աշխատանքները չկատարվեցին, պահանջելու ենք դատական կարգով, որպեսզի հարկադրենք կատարել քանդման աշխատանքները կամ ինքնակամ զավթողի կողմից, կամ մեր գործընկերների կողմից։ Այսքանը, սիրով կպատասխանեմ հարցերին, եթե այդպիսիք կան։ Շնորհակալություն տիկին Վարդապետյան, նախ շնորհավորանքի խոսքերի համար, ապա նաև մանրամասն պարզաբանումների։ Այս պարզաբանումը նույնպես ապացույցն է նրա, որ մի կողմից անցյալում ձեռնարկված և արդեն իսկ հանգուցալուծման հասած հարցերը թույլ են տալիս օրինական շրջանառության վերադարձնել այն հողամասերը, որոնք որ գտնվում են ազգային պարկի իրավասության ներքո, և նաև վկայություն են նրա, որ բազմաթիվ զուգահեռաբար ընթացող պրոցեսներ կան, որոնք որ շուտով իրենց տեսանելի արդյունքները կբերեն։